Kristallin, Hamovjur, Patmakanakh Pyurits. Տեսեք, հաշվի առնելով, այսպես ասեմ, գուցե այս նախաձեռնության անհրաժեշտությունը չլիներ, եթե հաշվի չառնեինք ովքեր են իշխանության. Գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Արցախի սուվերենությունը եւ տարբեր փաստաթղթերում, այդ թվում սահմանադրությամբ դա ֆիքսված է։ Այս պահին այս նախագծի անհրաժեշտությունը առաջացել է, քանի որ մենք ունենք իշխանության գլխին կանգնած մարդիկ, ովքեր փորձում են անտեսել մեր սահմանադրությունը, անտեսել 30 տարվա մեր մակարումը, պայքարը եւ ամեն ինչ անում են Արցախից վերջնականապես հայ ժողովրդի ժողովրդին Արցախից վերջնականապես զրկելու համար, եւ դրա համար էլ հենց անհրաժեշտությունը առաջացել է այս նախագծի, որը շատ կարեւոր է։ Այս պահին այո, Արցախի ամբողջ տարածքը օկուպացված է, Արցախի տարածքը կորսված է եւ բնակչությունը բռնագաղթել է, բայց շատ կարեւոր է, որ մենք չհրաժարվենք Արցախի համար իրավական պայքարից։ Սա կոնկրետ իրավական պայքարի սահմանադրությամբ սահմանված գործիք է, որով ժողովուրդը կարող է նախաձեռնությամբ հանդես գալ։ Եվ գիտեք, որ 58,000 մարդ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, արդեն ստորագրել է այս նախագիծը, եւ իշխանությունը մինիմալ բարոյականություն ունենալու դեպքում կքննարկեր եւ առարկություններ, որևէ սկզբունքային առարկություններ չլինելու դեպքում կընդուներ։ Սակայն մենք գիտենք, որ մենք պայքարում ենք, գործ ունենք ոչ թե ազգային շահը առաջ տանող իշխանությունների հետ, այլ օկուպացիոն վարչակարգի հետ, որը հայ ազգի ազգային շահը չի սպասարկում։ Այս դեպքում իհարկե շատ քիչ է հավանականությունը, որ նրանց մեջ կգտնվեն մարդիկ, ովքեր կունենան այդքան բարոյականություն, այդքան կամք եւ սկզբունք, այս ամենից հետո կանգնել Արցախի իրավական ճանաչման, իրավական պայքարի կողքին, բայց ամեն դեպքում, եթե նույնիսկ շանսերը գրեթե զրոյական են, մենք պետք է այսինքն պայքարենք, նրանք պետք է տեսնեն, որ ժողովուրդը համաձայն չէ նրանց հետ, ժողովուրդը համաձայն չէ Արցախը հանձնելու հետ, եւ այո, այս պահին գոնե իրավական դաշտում պայքարը շարունակվելու է։ Պայքարը, սակայն, անպատիժ չի մնում։ Դուք տեղեկացրել եք, որ այսօր մասիվի դատարանում տեղի ունենալու ուսանողների գործով հերթական նիստը, կմանրամասնեք։ Այո, իրականում շատ քիչ է խոսվում ցավոք այս մասին, բայց մի քանի տասնյակ քրեական գործեր կան հարուցված սեպտեմբերի 19-20-ի անհնազանդության դեպքերով, եւ նրանց մի զգալի մասը ուսանողներ են, երևի գրեթե տասնյակ մարդիկ կալանավորված են այս պահին։ Ինչ է կալանավորումը ընդհանրապես, չէ՞, դա ծայրահեղ միջոց է, երբ որ շատ վտանգավոր հանցագործ է, շատ մեծ ազդեցություն ունեցող ինչ-որ քաղաքական անձ է, որ կարող է վկաների ցուցումների վրա ազդել եւ այլն, կալանավորվում է, բայց այս մարդիկ կոնկրետ ուսանողներին են կալանավորել, դրանով նրանք ուզում են վախի մտնոլորտ ստեղծել, պատժել եւ ցույց տալ, որ ուսանողներին քիչ չեն տալու ռեժիմի դեմ պայքարել։ Տեսեք, իրենք այն, որ ասում ենք բռնապետություն է, բռնաճնշումն է, հենց այնպես չենք ասում։ Սա թիրախային բռնաճնշումների օրինակ է։ Տեսան, որ սեպտեմբերյան պայքարին ուսանողները շատ ակտիվ էին, եւ արցախյան ուսանողները, եւ այստեղից տարբեր քաղաքներից միացան ուսանողներ, եւ ահա այսպիսի աննախադեպ բռնաճնշումների ալիք սկսեց ուսանողների նկատմամբ, եւ ցավոք սրտի շատ քիչ է խոսվում այդ մասին։ Դրա համար որոշեցի խոսել 11-ի դատի մասին, այսօր 11 հոգու դատ է, բայց մի քանի 3 տասնյակից ավել մարդիկ մեղադրվում են տարբեր հա աբսուրդ մեղադրանքներով սեպտեմբերի 19-20-ի քաղաքացիական անհնազանդության ակցիաների մասնակցելու համար, եւ մի մասը այո, կալանավորված են։ Տեսեք, ինչ է անում Նիկոլ Փաշինյանը իր դեմ տրամադրված վճռական պայքարող խմբերին, փորձում է լրացնել, լրացնում է ուսանողներին։ Տեսեք, անընդհատ հետապնդվում են զոհվածների ծնողները, թիրախավորվում են արցախցիները, թիրախավորվում են քաղաքական եւ քաղաքացիական ակտիվիստները, ովքեր շարունակում են անընդհատ խոսել իրենց դեմ, եւ նա փորձում է այսպիսի թիրախային եւ աննախադեպ բռնաճնշումներով ասել, որ ես չեմ հիշում, որ այսպիսի խմբային ուսանողներ ձերբակալվեն, ձերբակալված պահեն, ես չեմ հիշում, որ չգիտեմ, ճիշտնետելու գործով անչափահաս երեխաների մայր կալանավորված լինի, ով նաեւ զոհվածի քույր է։ Այսինքն բռնաճնշումները
աննախադեպ մակարդակի են հասել Հայաստանի Հանրապետությունում եւ ցավոք սրտի բավականին շատ չի խոսվում եւ իրավապաշտպան դաշտի կողմից եւ շատ չի լուսաբանում այս հարցը միջազգային ազդաներում, որը կարծում եմ շատ կարեւոր է եւ այդ բացը պետք է լրացվի։ Այսօր էլ ժամը 5-ին Մասիվի դատարանում Գյուլիքյան 20 հասցեում լինելու է 11-ի դատը, որին խնդրում եմ, հույս եմ հայտնում, որ մեր քաղաքացիները կգան աջակցելու, որպեսզի ուսանողները, ովքեր իրենց մեջ ուժ են գտել պայքարելու այս ռեժիմի դեմ, գոնե այս ծանր օրերին իրենց մենակ չզգան։ Շնորհակալություն, որ Արցախը դիտարկում է։